Հոկտեմբերի 24-ին Ախալքալաքի մունիցիպալիտետի Բալխոգյուղում իհիշատակ Վաղամերիկ Սիփան Գրիգորյանի տեղի ունեցավ խաչքարի օծման արարողություն եւ ֆուտբոլային մրցաշար։ Գյուղի 5 գերեզմանատանը հարող տարածքում Սիփանի հոր Հովանես Գրիգորյանի եւ քերիների նախաձեռնությամբ տեղադրվել է խաչքար, որը նվիրված է Սիփան Գրիգորյանի եւ անժամանակ կյանքից հեռացած երիտասարդների հիշատակին։ Իհիշատակ որդուս Սիփան Գրիգորյանին այսօր կազմագրված խաչքարի բացումն է։ Ճիշտ է, ցավալի է ծնողի համար երիտասարդ որդի կորուստը, բայց դա տարն է, բայց ճշմարտություն է։ Իմ միակ ցանկությունն է այսօրվա դրությամբ թող բոլոր մեր սրբությունների օրհնությամբ, խաչքարերի օրհնությամբ թող Աստված պահապան պաշտպան լինի բոլոր մեր երիտասարդներին, թող ոչ մի հայ ընտանիք այսպիսի կորուստ չունենա, ոչ մի քույր, ոչ մի եղբայր։ Ապրեն մեր բոլոր երիտասարդները խորհրդարությամբ։ Խաչքարը տեղադրված է մեր Սիփան Գրիգորյանի հիշատակին, ու այս խաչքարը անհետ նվիրում ենք մեր բոլոր ջավախ խաչքարի հայ երիտասարդների, բոլոր հայ երիտասարդներին, ու թող Աստված պահապան լինի բոլոր մեր հայ երիտասարդներին։ Այսօր մեր հայազգը ապրում է ծանր դժվար օրեր, համանավանդ սահմանեն ակնած մեր բոլոր հայ երիտասարդներին, թող Աստված պահապան լինի իրենց։ Խաչքարի օծման կարգն իրականացրին Տեր Տիգրան Քահանա Մխիթարյանը եւ Տեր Թադեոս Քահանա Տեր Մկրտչյանը։ Ներկային տեղական ինքնակառավարման մարմնի ներկայացուցիչներ, այդ թվում տեղական ինքնակառավարման մարմնի ընտրություններում հաղթած Ախալքալաքի քաղաքապետի հավակնորդ Մելքոն Մակարյանը։ Ցավալի է ու շատ դժվար է, որ այսօր ընդամենը 23 կարուն ապրած այս երիտասարդ ազնվորությունը այդ տարիների մեջ այնքան ընկերասիրություն, այնքան մարդասիրություն, գիրտ, որը պետք է իր այդ կրթությամբ և գիտությամբ պատիպ բերեր ճավախ լեռնաշխարին, Իշխոս քարազած ծննդավայրին, գյուղին, Բալխոյին, բայց ցավոք, ցավոք սրտի հանգարցակի մահը խլեց մեր շարքերից այս տաղանդավոր երիտասարդին։ Սա սիմվոլ է, և սա ոչ թե մենակ մեր Սիփանին հավերժացրին, այլ նաև այս գերեզմանատան, ինչպես նշվեց ելույթների մեջ, բոլոր այն մարդկանց շունչը, որոնք տարիների ընթացքում այստեղ կնքել են իրենց մահկանացուն։ Այս հուշաքարը որ կա, խաչքարը որ կա, մենք տեղադրել ենք մեր 5 գերեզմանոցում։ Մենք 1828 թվականին եկել ենք Երձրումի ծաղկից գյուղից, երբ եկել ենք ու այն ընթացքից մենք ունեցել ենք գերեզմանատուն այստեղ, նրա բարձունքում, այն բարձր տեղում, նախկին 28 թվականից, բայց այս գերեզմանոցը ունեցել ենք 1900 թվականին, որտեղ այդտեղ են նջում մեր ունեցած բալխոցիները, Մանուկից սեր, 66 թվականից այս գերեզմանոցը կտրված, տեղափոխված է ունենք վերևում նորը։ Ու ի՞նչ, ընկերներ, բոլոր ճավախքում, բոլոր տեղերում, բոլոր գյուղերում այս 5 գերեզմանոցների դրությունը շատ դժվարի քայլերով են առաջ ընթանում։ Ու այսօրվա դրությամբ մեր սիրելի ընկերները, բալխոցիները որոշեցին, որ եթե ուզում ենք, որ մեր գերեզմանոցը իրադիրկը պահպանած լինի, այդտեղ հագցող մեր ամեն մի մանուկն ու ձերը հանքից տնջեն ու հանգստանան, նրանք կազմակերպեցին և կատարեցին այս մեծությունը։ Այսօր ճավախ լեռնաշխարի կողդրի կանգյունում, Բալխոգյուղում 5 գերեզմանատանը տեղի ունենալու արարողություն, այսինքն որը նվիրված է մեր սիրելի Սիփան Հովանեսի Գրիգորյանի հիշատակին վերախոյանալու խաչքար հուշախբյուրը։ Ու դրա հետ համատեղ պետք է անցկացնենք նաև ֆուտբոլային հուշամրցաշար, որը նվիրված է մեր սիրելի որդուն,
հրավիրված է շրջանի 30 գյուղերի ֆուտբոլային թիմեր ու այս արարողությունը կդարելուց հետո մենք կդեղափոխվենք մարզադաշտ գյուղական ու կսկսենք մեր ֆուտբոլային խաղերը մեր սիրելի Սիփանի հիշատակին նվիրված։ Ես արդեն 60 տարեկան եմ ու միշտ խաղացել եմ Վալխո թիմի թիմում որպես դարպասաբա ու իրոք աչքի եմ ընկել իմ խաղերով ու արդեն իմ կարիերան ավարտելուց հետո անցել եմ մարզական գործի ու այսօրվա դրությամբ ղեկավարում եմ Վալխոյի ֆուտբոլային թիմը որպես գլխավոր մարզիչ։ Խաչքարի բացման և օծման կարգերից հետո հիշատակի միջոցառումը շարունակվեց Վալխո գյուղի ֆուտբոլի մարզադաշտում։ Սիփան Գրիգորյանի հիշատակին նվիրված ֆուտբոլի մրցաշարին հրավիրված են 30-ից ավելի գյուղերի թիմեր։ Նշենք, որ Սիփան Գրիգորյանը ծնվել և մեծացել է Վալխո գյուղում, վերջին տարիներին ընտանիքի հետ բնակվում էր Ռուսաստանի Դաշնությունում։ Տղան զբաղվում էր բիզնեսով, նա չարաբաստի հիվանդության զոհ է դարձել 23 տարեկան հասակում։